Շնորհակալություն, որ համաձայնեցիք այս զրույցին։ Մի քանի հարցերի շուրջ ենք խոսելու, թերևս պատերազմից մեկ տարի անց։ Առաջիններից էիք, որ պատերազմի նախաշեմին աղմկում էիք, բարձրաձայնում էիք, գոռում էիք ինչ-որտեղ անգամ եթերներով հայտարարում, որ մեծ թվով սպառազինություն է ձեռք բերել Ադրբեջանը և աննախադեպ երևույթ է Թուրքիայի հրամանատարական ամբողջ կազմը վերջին օրերին գտնվում էր։ Մեկ տարի առաջ, սեպտեմբերի սկիզբ, եթե չեմ սխալվում, գտնվում էր Ադրբեջանում և ըստ էության նրանք բավականին երկար ժամանակով էին այնտեղ, որը աննախադեպ էր, և եղավ այն, ինչ եղավ։ Մեկ տարի անց ինչ ունենք, մեծ թվով մարդկային կորուստներ, Արցախի մեծ մասի կորուստ և ինչպես նաև զինատեսակների մեծ կորուստ ունենք։ Այս հարցին էլ եմ ուզում, որ դուք անդրադառնաք, որովհետև լավագույնս ծանոթ եք այն զինամթերքներին, որին մենք տիրապետել ենք և որը մենք կորցրել ենք։ Խնդրեմ։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Ուրեմն տեսեք, այս պահին ունենք հետևյալ իրավիճակը, ունենք պարտված պատերազմ, կորցրած 75% Լեռնային Ղարաբաղի տարածքներ, որոշ տարածքներ Հայաստանի Հանրապետությունից են կորցված Սև լճից սկսած Գորիս-Կապան ճանապարհով վերջացրած, ունենք նոր վտանգներ, ունենք հետևյալ պատկերը. պատերազմից հետո Ադրբեջանի Հանրապետությունը ահռելի քանակությամբ սպառազինություն է ձեռք բերել, արդեն ես ամբողջ պատասխանատվությամբ հայտարարում, որ 10 երկրներից այս տարի սպառազինություն են ձեռք բերել, 10 երկրներից, 10 երկրներ, պատկերացնում եք, չէ՞, սպառազինության չափը։ Հայաստանի Հանրապետությունում ես չեմ տեսնում այն ինտենսիվ վերականգնողական աշխատանքները սպառազինության ձեռքբերման, հասկանում եք, Հայաստանում, եթե անկեղծ խոսեմ, շատ էս պահին ավելի շատ հայտարարում, ասում են, քան ձեռք են բերում, որովհետև ես հիշում եք, միշտ ասում եմ, բալանսը խախտված է, միշտ պատերազմն է ասում, բալանսը խախտված է։ Այդ խախտված բալանսը տեսակ ինչի բերեց։ Հիմա բալանսը հազարապատիկ է խախտվել, Հայաստանը, ինչ ասես, սպառազինության 90%-ը կորցրել է իր։ Ես արդեն բազմաթիվ անգամ եմ հայտարարել, բայց երևի նորից հայտարարեմ, 222 հիմնական մարտական տանկ, հրանոթային մարտական տանկ, հիմնական մարտական տանկ և հրթիռ հրանոթային հիմնական մարտական տանկ Հայաստանը կորցրել է, 222 հատ, որոնց մի մասը վերցրել են Ադրբեջանցիան զիված, եթե չեմ սխալվում, 63 հատ, սեն որ ասում եմ, սարքին վիճակում վերցրել, մնացածը խփել, ոչնչացրել, այնքան չեմ ասում, տասնյակ հետևակի մարտական մեքենաներ։ Հայաստանի հակաօդային պաշտպանությունն է կատաստրոֆիկ կորուստներ կրել, S-300PS, S-300PT, հատկապես S-300PS-ին հրթիռային համալիրների խոցման տեսանյութը նույնիսկ ձեր կայքում էր տեղադրված։ 5 հատ 331 MKM Տորեմ 2KM գերժամանակակից էին հրթիռային համակարգեր Հայաստանը կորցրել, իսկ դրանք գերկարևոր դեր էին խաղում Հայաստանի էշելոնային հակաօդային պաշտպանության կազմում, Հայաստանի հակաօդային պաշտպանության դերում լրջագույն դեր ունեին գերժամանակակից զենթհրթիռային համակարգերը 331 MKM Տորեմ 2KM, որից 5 հատ Հայաստանը կորցրեց։ Էլ չեմ ասում տասնյակ 9K33 M3 ASAKM զենթհրթիռային համակարգեր, որոնք Հայաստանի հակաօդային պաշտպանության հիմքն էին հանդիսանում զուտ իրենց քանակով, որտեղ շատ են, Հայաստանը ահռելի քանակությամբ դրանց կորցրեց։ 2K12 M4 Կուբ M4 զենթհրթիռային համակարգը հայկական կողմից համ խոցեցին, համ որոշ ուղղություններում նույնիսկ սաղ ցալմատ վերցրին, զորահանդեսի ժամանակ էլ ցույց տվին։ 2K11 Կրուկ զենթհրթիռային համակարգերն են խոցված, ոչնչացված, էլ չեմ ասում S-125-երը, S-165 M, Նևա M զենթհրթիռային համակարգերն են ահագին մեծ քանակությամբ խոցվել պատերազմի ժամանակ։ Հայաստանը կորցրել է 5 գրոհիչ ինքնաթիռ, իմ հաշվարկով 5-ն են, 4-ի մասին ես խոսել եմ անցած անգամ, որ հենց հայկական կողմն էր խոցել, մեկն էլ խոցել են ադրբեջանցիան զիված ուժերը, առնվազն մեկ մարտական ռազմական ուղղաթիռ Հայաստանը կորցրել։ Հայաստանը ահռելի քանակությամբ սպառազինություն ա տվել Ադրբեջանի Հանրապետությանը, որովհետև եթե դուք այդ օրերին հիշում եք, ես ձեզ մոտ բարձրաձայնում էի հետևյալ իրավիճակի մասին, որ հայկական կողմը ստրատեգիական ճիշտ չի նահանջում։ Հայկական կողմը նահանջում է ահռելի սպառազինության պահեստներ թողելով Ադրբեջանի Հանրապետությանը։ Այդ տեսանյութը ես որ տեսա, ես երկար ժամանակ ուշքի չեկա։ Ադրբեջանի Հանրապետության պաշտպանության նախարարության պաշտոնական YouTube-յան կայքում զորամասերը հայկական կողմից վերցրած զորամասերն էին։ Ահռելի քանակությամբ սպառազինություն, ահռելի քանակությամբ։ գերժամանակակից սպառազինություն, նույնիսկ արկղեր, որ հələ բացված չէին, ասենք ես նայում էի, կադրեր հրապարակում էին զորամաս, հայկական կողմի բաց թողած զորամաս, հայկական կողմի լքած զորամաս։ Հայկական կողմը մի մոտ հարցեր առաջանում, ոնց եղավ, որ այդ զորամասը հայկական կողմը ուներ ստրատեգիական նահանջի դոկտրինա։ Հայկական կողմը ուներ ամեն զորամաս ուներ օբյեկտնամինա F-10, հատուկ ականա, որը ստեղծված է ինժեներական կառույցներ ոչնչացնելու համար։ Այդ ականները պահում են նրա համար, որ եթե դու նահանջելուց լինես, այդ ականը տեղադրես քո զինպահեստում, նահանջելու ժամանակ կամ ռադիոկապի միջոցով կամ տայմերով ինքը ավտոմատ պայթում է, այդ ամբողջ զորամասը ոչնչացնում, որ հակառակորդին չհասնի։ Բոլոր զորամասերում Հայաստանի կարիքն այդ ականներից։ Տասնյակ զորամասեր Ադրբեջանի Հանրապետությունը ստացավ։ Տասնյակ զորամասեր, գերժամանակակից սպառազինություն, որ նույնիսկ արկղերը չէին բացել։ Դիցկա 333 Վերբա զենթարթրային համակարգերը։ Դիցկա 129 Կառնետ Է հակատանկային կառավարթերային համակարգերը, արկղերը սկի բացված չէին։ Պատկերացնում եք ինչ եմ ասում։ Հայաստանի օդի պրոբլեմ ուներ, իսկ այդ բան պահեստներում անտեր կներեք անտեր գցած բան արկղը չէին բացել, Դիցկա 333 Վերբա զենթարթերային համակարգ, աշխարհի ամենաժամանակակից զենթարթերային համակարգը Ռուսաստանի Դաշնությունը նույնիսկ պատերազմի օրին ուղարկում էր Հայաստանի Հանրապետություն։ Արկղը բացած չէր Ադրբեջանի, ընդ որում ինդեքսը վրեն կա դրա, Ադրբեջանցիները նկարել են այդ ամեն ինչը, այդ ամեն ինչը կա, առելի պահեստներ, էլ չեմ ասում զորամասերում առելի հույժ գաղտնի հետախուզական ինֆորմացիա, ամեն զորամասում կան թղթապնակներ, պապկաներ, թղթապնակներ, վրեն գրած է հույժ գաղտնի, այսինքն հետախուզական ինֆորմացիա պարունակող, պետական լիքը գաղտնիքներ պարունակող, այդ զորամասերում այդ առելի այդ ինֆորմացիան մնաց Ադրբեջանի Հանրապետությանը։ Պատկերացնում եք։ Հիմա կարողացել ենք մեկ տարի անց, օրինակ, ինչ ենք արել վերականգնելու այն մեծագույն կորուստները։ Մարդկային կորուստները անվերադարձ են, բայց բանակն է պետության հիմքը։ Մենք ինչ ենք արել վերականգնելու Իրականում ավելի շատ խոսել ենք, քան թե արել ենք։ Մեր շնորհակալություն Ռուսաստանի Դաշնության, որ իր սեփական զինված ուժերից որոշ սպառազինություն ուղարկել Հայաստանը, որ Հայաստանը լրիվ կներեք մերկ չմն անհարմար եմ զգում ասեմ, բայց փաստն է փաստ։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը վիճակի էլ չի առնի, որովհետև Հայաստան նախ ինքն սպառազինություն է կորցրել, որ առնել, օրինակ, Դիցկա 330 MKM Տորեմ 2 կայմները խոցված։ Գիտեք քանի երկիր է հիմա պայմանագիր ստորագրել, որ առնի։ Այդ զենթարթերային համակարգից համ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերն են հիմա ստանում։ Իսկ Ռուսաստանի Դաշնությունը ինքն է լուր վտանգների առաջ Ուկրաինան, Դոնբասը, Ղրիմը եւ այլն։ Համ էլ էքսպորտային տարբեր երկրներ արտահանում է։ Հիմա Ռուսաստանի Դաշնությունը չի կարող համ իր զինված ուժերի կարիքները հոգա, համ էքսպորտ արտահանի, մի հատ էլ Հայաստանի նոր արտադրի ուղարկի։ Այսինքն Հայաստանը մի քանի տարի հետ մնաց։ Էլ չեմ ասում, նայեք, զինտեխնիկա կորցնելը մի բան է, պատրաստված զինծառայող կորցնելը մի բան է։ Հայաստանը ահագին փողային հրետանի է կորցրել, հարյուրավոր։ Երևի ես կարող եմ մի հատ սենց սուպեր թիվ ասեմ, բայց հավատաց, երևի մի 195 հատ թնդանոթ կորցրել է Հայաստանը նրա մոտ պատերազմի ժամանակ, 195 հատ երևի մենակ մի տեսակից։ Հրետանա որ պատրաստելը, դա ոնց ասեմ, ենթադրենք Ռուսաստանի Դաշնությունը հրաշքով մի ահռելի սպառազինություն ուղարկեց Հայաստանին։ Հրետանա որ Հայաստանը կորցրել է հրետանավորներ, զինծառայողներ մեծ քանակությամբ։ 10 տարի, չէ՞, Հրետանավորին 5 տարի դու պիտի պատրաստես, եթե որպեսզի նա պրոֆեսիոնալ հրետանավոր լինի։ Դու պատմում ես հրետանին այդ ինչ մասնագիտություն է, մաթեմատիկական լուրջ հաշվարկների հետ կապված։ Հրետանավոր պատմում ես ինչ ահռելի գիտություն է։ Հրետանավորին պատրաստելու համար պետք են տարիներ։ Հայաստանը այդ տարիներ չունի։ 4 տարի հետո եթե խաղաղապահները գնացին, ինչ ա լինելու Հայաստանը կանգնելու է 2000 հակառակորդների հետ։ Հայաստանը կորցրել է հիմնական մարտական տանկեր, ասեց 222 հատ մենակ ես եմ հաշվել, Հայաստանը հիմնական մարտական տանկ է կորցրել, 222 հատ էլ մենակ ես եմ հաշվել։ Շատ հավանական է ավել են։ Հայաստանը Ադրբեջանի Հանրապետությունը, երբ որ 13 թվին Ռուսաստանի Դաշնությունից ձեռք բերեց Т-90 Объект 188 Վլադիմիր հիմնական հրթիռանոթային հիմնական մարտական տանկերը, նստեց Ադրբեջանցիները 1 միլիարդ դոլար, 94 հատ, 3 տանկային բատալիոն, 94 հատ, նստեց 1 միլիարդ դոլար Ադրբեջանի Հանրապետության համար։ Հայաստանը չի կարող այդ նորից առնել։ Նույնիսկ ներշուկայական գներով Հայաստանի, որ Ռուսաստանի Դաշնությունի բան ինքնարժեքով է, Հայաստանը օրինակ չի դառնում։ Հայաստանին միշտ Ռուսաստանի Դաշնությունը 2008 թվականի Վրաստանի հետ պատերազմից հետո ինչ պերևաորժենիա սկսվեց այդ ծրագիր Ռուսաստանի Դաշնությունում, 80-ականների հիմնական մարտական տանկերը, օրինակ Տ-72 Բորադավիկ 104, որ Հայաստանն էլ ունի, ուղարկում էին իրենց պահեստները, այնտեղից էլ որ արդեն չեն օգտագործել, ընկերական կարգով ուղարկում էին Հայաստանի Հանրապետություն։ Հայաստանի տանկային զորքերը կախված էին, ստեղ բան է, բաղկացածին այդ հիմնական մարտական տանկերից։ Սկսվեց Ուկրաինայի հետ պատերազմը, Ռուսաստանի Դաշնությունը սկսեց օգնել նաև Դոնբասում, ուկրաինացի, բան, Լուգանսկում ու Դոնեցկում պրոռուսական ուժերից։ Սկսեց այդ ուղարկել այդ պայեսներից, համ Հայաստան էր ուղարկում, համ Ուկրաինա էր ուղարկում, Ասադը պատերազմ մեջ Սիրիա, համ Սիրիա էր ուղարկում, իսկ Սիրիայում այնպիսի թեժ մարտեր էին, որ Ասադի կառավարական զորքերը ամեն օր տասնյակ հիմնական մարտական տանկեր էին կորցնում։ Հիմա Հայաստան էլ ահագին ուղարկեց, Հայաստանը իր ողջ պաշարը կորցրեց, հիմա Ռուսաստանի Դաշնությունն այդ պայեսները դատարկվել են։ Այդ 70-ականներ ինչ Ռուսաստանի Դաշնությունը պերևաորժեն, ինչ նորերը ստանում էին այնտեղ, այդ հները այդ 70-ականները ուղարկում Անկարային, այնտեղից Հայաստան, Ուկրաինային ուղարկում, Սիրիային ուղարկում, կես ծախում էին Լաոսին ու Վիետնամին, որովհետև Լաոսն ու Վիետնամն էլ նորը չեն կարող առնել։ Հիմա այդ պայեսները դատարկվել են, Հայաստան նորը չի կարողանալու առնել, որովհետև 94 հատը Ադրբեջանին արժեցավ 1 միլիարդ դոլար։ Որտեղ հիմա մենակ տանկը, հիմնական մարտական տանկը չէ, սա իր համար հատուկ տրենաժորներ են առնում, ստատիստический, դինամический։ Իր контрольно-проверочный машины, որը այնտեղ են ադրբեջանցի տանկային զորքերը բավական էֆեկտիվ, որտեղ լավ սպասարկում են, հատուկ контрольно-проверочный машина, որ լավ ամբողջ տեխնիկական պարամետրին լավ սպասարկում են, տրենաժորներ են առնում, հատուկ контрольно-проверочный машина ռազմամթերքի համար։ Այդ ամեն ինչը, էլ չեմ ասում, պահեստամասեր էին առնում, հատուկ տեղ սպասարկում, չէ՞, այդ նստեց 1 միլիարդ, Հայաստանը չունի 1 միլիարդ դոլար, որ մենակ հիմնական մարտական տանկի։ Հայաստանը Հայաստանի պաշտպան ՊՆ-ն այդքան չունի, հասկանում եք։ Այսինքն կա լուրջ պետական պրոբլեմի առաջ է կանգնել Հայաստանի Հանրապետությունը։ Տեսեք, բան, այս ամենին զուգահեռ մոտ 30 րոպե առաջ արդեն տեղեկություն եկավ, որ Գեղարքունիքի ուղղությամբ թշնամին այսպես անցել է սադրանքի, ինչի արդյունքում հայ զինծառայող է վիրավորվել։ Երեկ մեզ մոտ Միկա Բադալյանն էլ հայտարարեց, որ ստրատեգիական նշանակության բարձրակետերը Գեղարքունիքի մարզում գտնվում են թշնամու վերահսկողության տակ։ Մենք կարող ենք դրանք վերադարձնել, բայց որևէ քայլ չի արվում, որովհետև հայ զինվորին տրված է հրաման չկրակել, առաջ չգնալ։ Զինվորների թիվն էլ այդ հատվածում կրճատվում է մերը, հակասություն նրա, որ Ադրբեջանինը ավելանում է։ Այս մասով ինչ կարող եք ասել։ Եվ հիշում եք, ես ամիսներ առաջ ձեզ մոտ ասում էի, որ ադրբեջանությունը բոլոր ուղղություններով ամենալավ դիրքերը վերցնում է։ Ու ասում էի, որ սարային պայմաններում բարձրուկ վերցնելը, որը վերահսկվում է միջպետական ճանապարհները, Հայաստանի սնուցման բանը, Հայաստանի առաջնամասային դիրքերի սնուցման բոլոր այդ ճանապարհները այդ բարձունքից վերահսկվում են։ Խաղաղ պայմաններում թույլ է տալիս շատ լավ այդ բարձունքների հետախուզությունը իրականացնել, անզեն աչքով վերևից վերահսկում ես հակառակորդի, այսինքն հայկական ուժերի տեղաշարժը։ Մեկ, պատերազմի ժամանակ էլ կրակի տակ ես պահում, որտեղ վերևից ավելի հեշտ է կրակել, քան ներքևից։ Բոլոր այդ դա մենակ Գեղարքունիքի մասում չի, բոլոր Տավուշով ամեն ուղղությամբ ամենաբարենպաստ դիրքերը այս պահին վերցրել են եւ վերահսկում են առաջնագիծը սնուցող այս տեսեք, Գորիս-Կապան ճանապարհ է վերջին։ Հիմա ես մի բան ասեմ, Գորիս-Կապան ճանապարհը գիտեք ինչ է նշանակում։ Օրինակ շատերը դրա մասին նորմալ գիտեք այդ ինչ է նշանակում։ Երբ որ պատերազմը ավարտվեց, հաջորդ իմ ասուլիսը ձեզ մոտ դա եղել է պատերազմից մի քանի շաբաթ հետո, եթե չեմ սխալվում, ես ձեզ ասեցի, հենց հիմա սկսեք ալտերնատիվ ճանապարհ սարքել, կատաստրոֆա է լինելու։ Ասեցի, օրը գալու է, կանգնելու եք կոտրած տաշտակի առաջ։ Այսօր Հայաստանը կանգնել կոտրած տաշտակի առաջ։ Հիմա տեսեք ինչ է նշանակում։ Գորիս-Կապան ճանապարհը ինչ է, օրինակ Սյունիքը երկու կողմից սեղմված է։ Մի կողմից Նախիջևան ինքնավար հանրապետությունն է, մի կողմից արդեն դե գիտեք, Զանգելան ու Կուբատլին Քիլբաջարն ասել են Ադրբեջանցու, մի կողմից էլ այն կողմ բանը ադրբեջանական կողմից է սեղմված։ Որովհետև Զանգելան ու Կուբատլին անցել են Ադրբեջանի հանրապետության։ Հիմա նայեք, Սյունիքում այդ Գորիս-Կապան ճանապարհով Հայաստանի զինված ուժերը ստանում են սնուցում, ռազմամթերք, սննդամթերք, զինտեխնիկան փչանում է, պահեստամասերը այդ ճանապարհով են տանում, որ Սյունիքի զորամասերում վերանորոգեն, չէ՞, կամ մանավանդ այնտեղ տեխնիկա որ փչանում է, պիտի բերես օրինակ Չարենցավան, քարշակները ուղարկում ես, որ բերես, այդ մտնում է այդ ճանապարհով։ Ինչ ասեմ, ռազմամթերքից, փամփուշտներից է հրետանային արկով։ Վառելիք է պետք զինված ուժերից, զինտեխնիկայի վառելիք է պետք, այդ վառելիքը, վառելիք, ստուկա վառելիքային նյութերը, горюче-смазочный материал մտնում է այդ բանով, Գորիս-Կապան ճանապարհով։ Հիմա որտեղ որ Հայաստանի Հանրապետությունը ընդունում է, չէ՞, դա Էյվազլին է արդեն։ Հայաստան պաշտոնապես ընդունում է, որ Էյվազում է։ Ադրբեջանի Հանրապետությունը իր ոստիկանությունը իրանց սուվերեն տարածքում, իրանց սուվերեն տարածքը, որ բռնեցին ու փակեցին, Հայաստանի զինված ուժերը Սյունիքում կտրվելու են սնուցումից, ոչ վառելիք, քսուկա նյութեր են ստանալու, ոչ ռազմամթերք են ստանալու, բանը, դե գիտեք, որ ռոտացիոն կարգով, ասենք, զինծառայություն ավարտեց, պիտի այս խումբ, ասենք, այս զորա պրիզիվը կամ այս զորակոչը հետ գա, նորը գնա, չէ՞։ Նորը չեն թողելու մտնի Սյունիք։ Իրանց ճանապարհն է, ասում են, չէ, հետո պետք է ասում եք, ես մի ուրիշ բան ասեմ, Սյունիքում շատ զորամասեր կան, որտեղ հրամանատարները մասնակցել են առաջ Ղարաբաղյան պատերազմին եւ հետախուզում են Ադրբեջանի Հանրապետության իշխանությունների կողմից։ Ճիշտ է, հիմա նայեք։ Երևանից գնում է այդ հրամանատարը, օրինակ, Մեղրի կամ Մեղրի զորամաս, չէ՞։ Մտնելու այդ ճանապարհով։ Ասենք պետք է այդ ոստիկանական անցակետն անցնի, թե չէ։ Այնտեղ ադրբեջանցը ոստիկանություն ձերբակալելու ու արկելու են Բաքու դատեն, որպես պետական ծանր հանցագործ, ճիշտ է։ Բայց ուրիշ ճանապարհ չկա, այդ է։ Հայաստանը կանգնած է կատաստրոֆայի առաջ, պատկերացնում եք ես ինչ եմ ասում։ Հիմա այս նույն վտանգը գալիս է անկլավների շուրջ։ Երեք հատ անկլավ կա։ Քյարքին, բանը, Տիգրանաշենը, որ Քյարքին է, սովետական ժամանակ խոսում Տիգրանաշենի մասին է։ Պլյուս երկու անկլավներ, մեկը բանում է, Իջևան Բերդ ճանապարհը, մյուսը Իջևան Նոյեմբերյան ճանապարհի վրա է։ Անկլավները վերցրին, նույն սցենարը լինելու է, փակելու են, սա Հայաստանի կեսը կտրվելու է։ Պատկերացնում ինչ եմ ասում։ Այսինքն Հայաստանը չորս կողմից, ես շուտ ես ասախի են երազում սկսել, որտեղ երազեցից Մարիից գնում էին դեպի Քյարքի, հենց Տիգրանաշեն անկլավին էին մոտենում, այդ լարվածությունը, ես որ նայում ես, որ սկսվել Նախիջևան, չէ, Նախիջևան հանրապետության ուղղությամբ, այդ ամենը այս մի շղթան է։ Եվ եթե մենք հիշում ենք ինչ սպառազինություն է մենակ այս տարի ձեռք բերել, Թուրքիայի հանրապետությունից մենակ 10 երկրից սպառազինություն են ձեռք բերել։ Թվարկեմ քանի երկրից, հետո խորանանք։ Խորվաթիայից սպառազինություն են ձեռք բերել, ռակ 12 ռեակտիվ համազարկային կայանք Խորվաթիայից։ Իսպանիայից ձեռք են բերել LTR-25 Lanza 3D ռադիոլոկացիոն կայանքները, որոնք 410 կիլոմետրի վրա Հայաստանի յուրաքանչյուր ռազմական ինքնաթիռ հայտնաբերում են 410 կիլոմետրի վրա։ Պատկերացնում եք Հայաստանը 410 կիլոմետրն ինչ է։ Անցանք առաջ։ Իտալիայից սպառազինություն են ձեռք բերել։ Օրեր բանը նոր քանակությամբ Airmachi M346 Master ուսումնավարժական ինքնաթիռներն են եկել, բավական էֆեկտիվ։ Աշխարհի լավագույն ավտոմատներից ինքնաձիգներից մեկը Beretta ARX 160, Beretta-ի ավտոմատ ինքնաձիգը աշխարհի լավագույններից մեկն է։ Ձեռք են բերել առել հազարավոր մասշտաբներով, այնտեղ նույնիսկ Beretta GLX 160 բանը իր 40 մմ-անոց բանը ռնականետն էլ տակը։ Այդ ինքնաձիգից մեծ քանակությամբ Իտալիայից ստանում են։ Կանադայից ստացել են 100 միավոր Տիտան 1 եւ Տիտան 2 տիպի զրահապատ ամենագնացներ Կանադայից։ Կանադայի հետ համատեղ արտադրում են, ունեն արտադրանք, կոչվում է Ասկան, Ադրբեջան Քենադա, Ասկան կոչվում է Ադրբեջան Քենադա, համատեղ Կանադայի հետ արտադրում են Ասկան Խորոն, Ասկան Սենչերի ամենազրահապատ ավտոմեքենաները, մեկը ներքին զորքերի համար, մյուսը զինված ուժերի համար։ Դա էլ Կանադայի հետ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայից, օրեր առաջ Մեծ Բրիտանիայից ձեռք են բերել Ավգուստո Westland AV139 Wildcat ուղղաթիռները պետական սահմանապահ ծառայության համար։ Այդ Մեծ Բրիտանիայից են ձեռք բերել։ Պատկերացնում եք, չէ՞, Մեծ Բրիտանիայից ուղղաթիռներ են ձեռք բերել։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից ձեռք են բերել MH6 Little Bird տիպի ուղղաթիռները հատուկ նշանակության զորքերի համար։ Bell-412 ուղղաթիռները տարբեր զորամիավորների համար են ձեռք բերել Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Շարժենք առաջ։ Ռուսաստանի Դաշնության հետ նոր պայմանագրեր են կնքել։ Մի ահռելի քանակությամբ սպառազինություն էլ այս տարի հենց հիմա սկսել են ստանալ։ 958 Սմերչ ռեակտիվ համազարկային կայան նոր մի դիվիզիոներ են ուզում առնել, 10, այսինքն 50 հատ ունե, 50 հատ։ 18 հատ էլ առնում են։ Իսկ 958 Սմերչը աշխարհի ամենա ոչ միջուկային զենքի մարտավարական միջուկային զենքից հետո ինքը աշխարհի ամենամեծ ցամաքային խոցման մակերես ունեցող զենքն է։ Վերգետնյա ցամաքային։ Մի համազարկով 672 тысячи 672 հազար քառակուսի ծածկում, 672 հազար քառակուսի մետրը պատկերացնում եք, այդ ինչ ահավոր է։ 50 հատ ունեն, 18 հատ ձեռք են բերել։ Դրանց համար ընդ որում ձեռք են բերել նաև նոր տիպի ռեակտիվ արկեր, որ կոչվում է 9M542, 120 կիլոմետր հեռավորության։ Այսինքն մարտավարական խորության ռեակտիվ արկեր են ձեռք բերել այդ ռեակտիվ համազարկային կայանքների համար։ Էդ էլ հələ մի կողմ։ Թուրքիայի Հանրապետությունից հիշում եք, անցած անգամ ձեզ մոտ է, չէ՞, ասում, թևավոր հրթիռներ են ձեռք բերել, էս են արել, հիշում եք, չէ՞, ասենք, եթե մենակ նստեմ ու հիշացնեմ Թուրքիայի Հանրապետությունից ինչեր են ձեռք բերել, ես երևի մի քանի ժամ ստեղ երևի պիտի նստեմ։ Արդեն ես մի հատ թևավոր հրթիռների մասին խոսացել եմ, չէ՞, Սոմբեացին, Սոմբե 2։ Հիմա որպես նորից չնստեմ պատմեմ, հələ եկեք նորին մասին խոսամ։ Թուրքիայացիները ստացել են նոր ռեակտիվ արկեր, կառավարող հրթիռներ են սրանք, 122 մմ-անոց, որ կոչվում է TRG 122։ Հիմա կարևոր մի հատ նյուանս։ Որ T-122 Սակարիա ռեակտիվ համազարկային կայանքն ունեին, ես դա արդեն գիտեք քանի տարի եմ ձեզ մոտ ասում, ահռելի քանակությամբ ունեն։ 11 թվից այս թուրքական ռեակտիվ համազարկային կայանքը ունեն։ T-122 Սակարիան, ով որ գիտի Կրատ ռեակտիվ համազարկային կայանքը, սրա թուրքական էկվիվալենտն է, բայց ավելի ժամանակակից, թվային կրակի կառավարման համակարգով եւ այլն։ Հիմա T-122 Սակարիան մի 40 փող։ Ամեն փողից առաջ արձակում էին, առաջ կրակ էին բացում, ոչ բանը, неуправляемый реактивный снарядами, այսինքն ոչ ճշգրիտ ռեակտիվ արկեր են առաջ կիրառում սրան համար։ Հիմա ձեռք են բերել Թուրքիայի Հանրապետությունից նոր ժամանակակից ռեակտիվ արկեր, 122 մմ-անոց, որոնք նախատեսված են այս ռեակտիվ համազարկային կայանքի համար։ 40 փողը դու լիցքավորում ես նորագույն ռեակտիվ արկերով։ ՏРГ-122 ռեակտիվ արկերը ուներ իներցիան սիստեմա նավիգացիա պլյուս GPS, Global Positioning System, արբանյակային ուղղորդման համակարգ ունի։ Спутниковая система наведения։ Ամեն ՏРГ-122 հրթիռը, ռեակտիվ արկը թուրքական, դու կարող ես համապատասխան ծրագրավորել, ամեն թիրախի կոորդինատը մեջը մտցնել եւ լիցքավորել մարտական մեքենան։ Մի հատը, ասեցի, մի Տ-122 Սակարյան ունի 40 փող, այսինքն 40 հրթիռ է լիցքավորում մի մարտական մեքենայի մեջ։ Համազարկից հետո ամեն 40-ից ամեն հրթիռ գնում է ճիշտ խոցում իր թիրախը կոորդինատներով X, Y, Z, широта, долгота, высота над уровнем моря։ Գիշերը թե ցերեկը ամենաբարդ մետեոտվյալներում զրո տեսանելիություն, պատկերացնում եք զրո տեսանելիությունը ինչ է։ Զրո տեսանելիության պայմաններում, при наличии придымовых помехах, ծխածածկույթի պարագայում կապ չունի։ Գիշեր ա, ցերեկ ա, ձյուն ա, մառախուղ ա, այս ռեակտիվ արկերը գերճշգրիտ գնում են իրancs թիրախ խոցում։ Հեռահարությունը 35 կիլոմետր, ճշգրտությունը 10 մետր։ Դա 35 կիլոմետրի վրա 10 մետր ճշգրտությամբ խոցում են, ամեն ռեակտիվ արկի մարտագլխիկի խոցման շառավիղը 40 մետր է։ Հիմա նայեք, պատկերացրեք մարտի դաշտում ամեն մի ռեակտիվ արկ գերճշգրիտ գնում է խոցում իր թիրախը։ Պատկերացնում եք այդ ինչ է։ Պատկերացնում եք մի մարտի դաշտում մի հատ մարտական մեքենան քանի հատ հրամանատարաշտաբային մեքենա, ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներ, հակառակորդի, այսինքն հայկական կողմի փողային եւ ռեակտիվ հրետանու միավորներ։ Պատկերացնում եք քանի հատ կխոցի մի մարտական մեքենան մի համազարկով, գերճշգրիտ։ Բա գիտեք քանի հատ sense մարտական մեքենա ունեն, թիվը կորցրել եմ, 11 թվից առնում են, արդեն չեմ հիշում ինչքան ունեն։ Տեսեք, իրենք արդեն նույն սպառնալիք են համարվում Իրանի համար եւ ուզեմ նաև այս հարցին անդրադառնալ, Իրանի զորավարժությունները սահմանի երկայնքով եւ ըստ էության Իրանից հնչող հայտարարություններն ու ինչու՞ չէ նաև նախազգուշացումները ուղղված Թուրքիային ու Ադրբեջանին։ Նա տեսեք, Իրանի շուրջ աննախադեպ դեպքեր են զարգանում։ Իրանի Իսլամական Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի հայտարարում է, որ 4000 հրթիռ կուղարկեն Բաքվի ուղղությամբ։ Աննախադեպ հայտարարություն։ Իրանը աննախադեպ օպերատիվ մարտավարական զորավարժություններ է սկսել Իրանի հետ սահմանին, Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ սահմանին։ Ի պատասխան Թուրքիայի Հանրապետությունը իր երրորդ բանակային կորպուսը տեղակայել է Իրանի հետ սահմանին։ Այսինքն աննախադեպ Թուրքիան էլ է սկսել զորավարժություն Իրանի հետ սահմանին։ Այս Իրանի հետ կախված իրավիճակը ինքը ֆազը լինում է, ես պիտի կտորներով հավաքեմ, որպեսզի հասկանալի լինի։ Եթե մենակ այս բանին անդրադառնամ, ես չեմ, ուրեմն ես արդար չեմ լինի, ես չեմ ներկայացնի ինչ է կատարվում Իրանի շուրջ ընդհանրապես։ Ուրեմն տեսեք ինչ է կատարվում։ Իրանը Ադրբեջանի ուղղությամբ այնպիսի սպառազինություն հրթիռային կուտակել։ Ֆաթեհ 110, օպերացիա մարտավարական հրթիռային համակարգ 300 կիլոմետր հեռավորությամբ, Ֆաթեհ 313, սա արդեն օպերացիա մարտավարական հրթիռային համակարգ է 500 կիլոմետր հեռավորության։ Սրանք Ադրբեջանի զինված ուժերի հակահրթիռային պաշտպանությունը շատ հանգիստ կորսա։ Բայց տեղակայել են Կիա-1 տիպի, Կիա-1 տիպի մոտ փոքր հեռավորության բալիստիկ հրթիռներ, որոնք ունեն 800 կիլոմետր հեռավորություն եւ անջատվող մարտագլխիկ։ Կիա-1-ի անջատվող մարտագլխիկը Ադրբեջանի հակահրթիռային պաշտպանության, հակօդային պաշտպանության արդեն չեն կարողանում որսան։ Բազմաթիվ անգամ ասել եմ, ինչի մարտագլխիկը որսան ուրիշ է, հրթիռը որսան ուրիշ է, երբ որ մարտագլխիկը հրթիռից անջատվում է, մարտագլխիկը զարգացնում է մի քանի կիլոմետր վայրկյանում արագություն, մարտագլխիկը ունի մի ռեպեր էֆեկտիվ ապուշից рассеянный կամ ЭＯП, էֆեկտիվно отражающий поверхность, այսինքն ռադիոլոկացիոն տեսանելիությունը մարտագլխիկի անգամներ փոքր է հրթիռից, պատկերացնում եք, չէ՞։ Եվ մարտագլխիկը ավելի արագ է թռնում, որովհետև մարտագլխիկը երբ որ հրթիռից անջատվում է, аэродинамическое сопротивление воздуха միշտ, այսինքն օդի դիմադրողականությունը քիչ է, հրթիռի տրամաչափը մեծ է, եթե հրթիռի տրամաչափը մեծ է, օդի աերոդինամիկ դիմադրողականությունը մեծ է, ճիշտ է, դանդաղում է հրթիռի արագությունը։ Մարտագլխիկը ավելի արագ է թռնում, ավելի արագ է թռնում, ավելի դժվար է հրթիռային պաշտպանության համար որսալ, այսինքն ադրբեջանցիք չունեն այսօր այդ բան, բայց ադրբեջանցիք գնում են ուրիշ խորամանկության, Իսրայելի հետ պայմանագիր են հենց հիմա կապում, Ադրբեջանի Հանրապետության համապատասխան ծառայությունների ներկայացուցիչները գտնվում են Իսրայելում եւ Իսրայելի իշխանությունների բանակցություններ վարում, որպեսզի ադրբեջանցիները տեղակայեն Խեց-3, Էրո-3 կամ Ստրիլա-3 հակաօդային պաշտպանության համակարգեր։ Իսրայելի ամենաժամանակակից հակաօդային պաշտպանության համակարգերն է, որ 100 կիլոմետրի վրա ունակ է բալիստիկ հրթիռները որսը։ Չնայած, մի հատ նյուանս, Խեցտրին հարց է, մարտագլխիկը կորսա թե չէ, սա էլ է հարց։ Բոլորը հասկանում են, որ Իրանի շուրջ Իրանը հիմա, ես եթե ժամանակ լինի խոսեմ, հասել է այն մակարդակին, որ մեկ ամսվա մեջ կարող է միջուկային մարտագլխիկ ստեղծի։ Ամենապատասխանատվությամբ եմ ասում, Իրանի միջուկային զենքը մնում է մի ամիս։ Իսրայելը հասկանում է, որ եթե մենակ մնաց Իրանի հրթիռային համակարգերի հետ, կարող է լավ չլինի, որովհետև Իսրայելը ունի հզոր, փառահեղ հակահրթիռային պաշտպանություն, բայց անջատվող մարտագլխիկը կորսան թե չէ, իսկ եթե տասնյակ հրթիռներ լինեն, տասնյակ մարտագլխիկներ, սա արդեն հարց է, Իսրայելը կորսա թե չէ, Իսրայելին գտել է ձև, հիշում եք, ես ձեզ մոտ եթերում, երբ որ Զորաբ Մնացականյանն ասեց, Իսրայելին զենք վաճառ, Իսրայելը բիզնես անում Ադրբեջանից այդ որ զենք է վաճառում, հիշում եք, ես ձեզ մոտ ասեցի, որ ուրեմն Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը պատկերացում չունի ինչ ա նշանակում Իսրայել-ադրբեջանական հարաբերություններ։ Հիմա մենք եկել ենք այդ կարևոր պահին։ Հիմա տեսեք ինչ է կատարվում։ Եթե Իսրայել, Իրան Ադրբեջանի Հանրապետություն չունի պաշտպանություն, հակահրթիռային ճիշտ է, այդ Կիա-1 օրինակ բալիստիկ հրթիռ, իսկ Իրանը էլ ավելի սարսափելի է, Սաջիլ 2 բալիստիկ հրթիռներ ունի միջին հեռավորության, սրանք արդեն 2500 կիլոմետր հեռավորություն է, էլի անջատվող մարտագլխիկով։ Հիմա Իսրայելն էլ, Իսրայելի համար էլ է վատ մենակ մնալ հակահրթիռային, բան, Իրանի հրթիռային սպառազինության դեմ։ Բայց կա մի հատ նյուանս, երբ որ նույն օրինակ Կիա-1 հրթիռը օդը հենց արձակման կայանքի դու իրան բաց ես թողում, ինքը она уязвима для противоракетной обороны противника։ Հիմա բացատրեմ ինչի, երբ որ հրթիռը դու նոր ես բաց թողում, նրա մարտագլխիկը վրեն է, որովհետև ասեցի, չէ, տիեզերքում է մարտագլխիկն անջատվում, երբ որ դու Իրանից բաց ես թողում հրթիռը, մարտագլխիկը վրեն է։ Կիա-1-ը ունի մարտագլխիկն ունի ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներ, излучает мощный радиоэлектронный помехи для ослепления радаров ПРО противника։ Բայց այդ բան համակարգը միանում է մենակ այն ժամանակ, երբ որ մարտագլխիկը տիեզերքում անջատվել, այսինքն երբ որ հրթիռը թռնում է, մարտագլխիկը վրեն է, ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներն անջատած են, ճիշտ է վրեն։ Հրթիռը ըստ գրավիտացիա, երբ որ օդ է բարձրանում, հրթիռը ավելի քիչ արագություն ունի, քան ընկնելուց։ Բարձրանալ դժվար է, քան ընկնելը, ճիշտ է։ Հիմա, երբ որ հրթիռը նոր է բարձրանում, հրթիռի արագությունը շատ քիչ է, համեմատական կարգով իհարկե։ Երբ որ հրթիռը նոր է օդ բարձրանում, հակահրթիռային պաշտպանության համար ամենալավ պահը որսալ, դա այդ այն ժամանակը, երբ որ հրթիռը նոր ես բաց թողել, նոր նա պիտի թռնի տիեզերք։ Մարտագլխիկը վրեն է, մարտագլխիկը ռադիոէլեկտրոնային պայքարի սիստեմ ակտիվնա ռադիոէլեկտրոնного противодействия անջատած է վրեն և հրթիռը ունի քիչ արագություն։ Եթե Իսրայելը տեղակայում է խեցրի հակահրթիռային պաշտպանության համակարգերը Ադրբեջանի Հանրապետությունում, դա թույլ է տալիս Ադրբեջանի Հանրապետությունից որսալ Իրանի բալիստիկ հրթիռները մինչև նրանք կհասնեն տիեզերք, տիեզերքից կանջատվի մարտագլխիկը, այսինքն մինչև հրթիռը օդ է բարձրանում, ասեցի, ինքը անա բանա, ինքը она уязвима для ПРО противника։ Դրա համար մինչև Իրանի բաց թողած հրթիռները օդ կբարձրանան, Իսրայելի հակահրթիռային պաշտպանություն խեցտրին կաշխատի Ադրբեջանի Հանրապետությունից և կորսա Իրանի բաց թողած միջին հեռավորության բալիստիկ հրթիռները և ցածր փոքր հեռավորության բալիստիկ հրթիռները։ Սրանք ամենավատ սցենարն է Իրանի համար և Ադրբեջանից, Թուրքիայից ու Իսրայելը շատ լավ ձևը գտել են, որ բոլորին լինի լավ, որովհետև եթե մենակ մնացին Իրանի հրթիռային համակարգերի դեմ, բոլորի համար կարող շատ վատ լինի, բայց ձևը գտել են ամենաթույլ տեղը, դա ասեցի, հրթիռը երբ որ նոր է բարձրանում, ինքը հեշտ խոցելն է այդ պահին, իսկ խնդիրը հիմա խնդիրը կան մնա, որպեսզի չթողես հրթիռը հասնի տիեզերք։ Դրա համար Իսրայելը պատրաստում է Խեցտրի, Էրո-3, Ստրելա-3, հենց այդ նույն հակահրթիռ համակարգի մասին է խոսք գնում, պատրաստում է տեղակայեն Ադրբեջանի Հանրապետությունում, որպեսզի հենց Իրանը բաց թողեց, սկսեն իրանական հրթիռները որսալ։ Մարդիկ ստրատեգիական գործունեությամբ են զբաղված։ 2 տարի առաջ ես ասացի, որ Ադրբեջանի Հանրապետությունում տեղակայված են Իսրայելի հետախուզական անօդաչու թռչող սարքերը։ Իսրայելը իր Ադրբեջանի տարածքից օդ բարձրացրեց իր ոչ թե ադրբեջանական, այլ հենց իր Իսրայելի պատկանող հետախուզարարության անօդաչու թռչող սարքերը։ 2 տարի առաջ եմ ասել, բայց Հայաստանում արձագանք չստացավ։ Մտնում է Իրանի օդային տարածք, Իրանի օդային տարածքից հասնում Իրաք, Իրաքում հարվածում Խաշդա Շաբի խմբավորում է շիιτական միլիցիանը, շիιτական ոստիկանությունը, որին ֆինանսավորում է Իրանը։ Իրան պրոիրանական ուժերի Խաշդա Շաբին խփում է, հետո հետ է գալիս Իրանով, վայրէջք կատարում ադրբեջանության տարածքում։ Այսինքն սա խոսում է այն մասին, որ Ադրբեջանի Հանրապետությունում Իսրայել ունի հարվածային ուժեր։ Հայաստանում այս ամեն ինչը այդպես էլ մնաց, ասեմ, աննկատ, Հայաստանում տենց էլ այս ամեն ինչ չպատկերացրին ինչ հետևանքների կարող է բերել։ Եվ այս մենք այսօր ունենք լուրջ փաստ։ Կա վտանգ, որ Իրանին պատրաստում են հարվածել։ Ուրեմն ես ասում եմ այն մասին, որ Իսրայել երբեք չի թողելու Իրանի միջուկային զենք ունենա։ Իրանի նոր ասացի, որ Իրանի ուրանի հարստացման ծրագիր հասել է այն մակարդակի, երբ որ Իրանը մեկ ամսվա ընթացքում կարող ունենա միջուկային զենք։ Առաջին մարտագլխիկը, օրինակ, հենց նույն բալիստիկ հրթիռների համար միջուկային մարտագլխիկ Իրանը կարող ունենալ մեկ ամսից։ Իսրայելը դա թույլ չի տալու։ Իսրայելը վերջին անգամ նախազգուշացրեց Իրանին։ Օրեր առաջ Իրանի, հենց Թեհրանում Իրանի միջուկային ծրագրի հայրերից մեկին, կարելի ասել ամենակարևոր մասնագետներից մեկին Մասադը, Իսրայելի արտաքին հետախուզությունը վերացրեց, լիկվիդացրեց հենց Թեհրանում։ Սա փորձ էր մի որոշակի կանգնեցնել, որոշակիորեն դանդաղեցնել Իրանի միջուկային ծրագիրը, համ էլ վերջին նախազգուշացումներ Իրանին։ Իրանը չի կանգնել, Իրանը շարունակելու է դա։ Իսկ Իսրայել պատրաստում է Իրանին հարվածի հենց հիմա։ Հենց հիմա Իսրայելի 69-րդ էսկադրիլյան Իսրայելի ռազմաօդային ուժերի խաբակիշին, որ կոչվում Կուրապատիկ կամ խաբակիշին, հենց հիմա Իսրայելում պոլիգոններ են դրել, որտեղ Իրանի միջուկային օբյեկտների ճիշտ կրկնապատկերներն են ստեղծել, մակետներն են ստեղծել հենց նույն միջուկային օբյեկտի, որ պատրաստվում եւ ստեղծել են կողքը հակաօդային պաշտպանության նույն ողջ իրավիճակն են վասազդալի, որը ոնց որ ասենք իրականում Իրանի ամեն միջուկային օբյեկտի շուրջ ստեղծված է բիսպալյոտնայա զոնա, ոչ թռիչքով, բիսպալյոտնայա զոնա։ Այդ բիսպալյոտնայա զոնան Իրանի հակաօդային պաշտպանությունը ապահովում, չէ՞, զենթարթերային համակարգերը, զենթարթերային համալիրը։ Հիմա Իսրայելը այդ նույնը իմիտացրել է ամբողջ, եւ Իսրայելի ռազմաօդային ուժերը պատրաստում են, մարզում են, որպեսզի խոցեն Իրանի միջուկային օբյեկտները։ Էլ չասեմ Սաուդյան Արաբիան, դե F3 միջին հեռավորության բալիստիկ հրթիռներ, որից Իրանը պաշտպանություն չունի, 3000 կիլոմետր հեռավորության թիրախավորել է Իրանի միջուկային օբյեկտները, Ամերիկայի Միացյալ Նահանգներն է նավատորմ ուղարկում Պարսից ծոց, շստոյ ֆլոտ США, սրան գումարում ենք Մեծ Բրիտանիան, Կիպրոսում Ակրոտիր եւ Դեկելիա ռազմաբազաներում կործանիչներն է տեղակայել, Պանավիա Tornado GR4 կործանիչները, բան ռմբակոծիչները եւ Eurofighter Typhoon եւ 2000 բազմաֆունկցիոնալ կործանիչները, որոնք զինված են Storm Shadow թևավոր հրթիռներով, որոնցով պատրաստում Թուրքիայի ծնутային տարածքում խփեն Իրանին։ Ամերիկայի Միացյալ Նահանգներն ուժեր կուտակում, Իսրայելն ասեցի արդեն ինչեր է պատրաստում անի, այսինքն լուրջ դեպքեր են զարգանում Հայաստանի Հանրապետությունում, բոլոր ոնց որ պատերազմի առաջին սրճարաններում նստած կյանքը վայել, նույնն էլ հիմա են կյանքը, բայց հիմա պատկերացնում եք, եթե խփեցին Իրանի միջուկ, իսկ բոլորը թիրախավորել են Իրանի միջուկային, ես նոր եմ թվարկում, ինչ սպառազինություն է թիրախավորել Իրանի միջուկային օբյեկտ, որ խփեցին Հայաստանում ամբողջ էկոսֆերան, լիտոսֆերան, բիոսֆերան, գիդրոսֆերան, ինչ կա, չկա, օդային բասին Հայաստանում ամբողջ ռադիացիայով վարակվելու է։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն, որ մշտապես այսպես մանրամասն ներկայացնում եք այն, Ես եմ շնորհակալ Մավիկի համար։ Ովքեր հասկանում։ Շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։